կարծում եմ, քանի որ սա մեր առաջին ամուսնական տարին է, ես կնվիրեմ ինչ-որ սիմվոլիկ մի բան, երևի թե բանսայ, որը ծառը մեր բանսայ դա փոքրիկ չինական ծառա չէ, ինքը մեր հարաբերությունների ընթացքում մեծանա, տենց գեղեցկանա ու խորհրդանշին մեր ընտանիք։ Առողջության ապահովագրություն եմ ուզում նվիրել այս տարի։ Չգիտեմ ինչքանով առողջացիկ, բայց միակ բանն է, որ ինձ թվում է շատ օգտակար կլինի։ Վարդերով գրված շնորհավոր ամանոր։ Կոմպոզիցիա է պատրաստվելու, այդպես գրված, ու տենց նոր տարվա 12-ին ձմեր պապիկի տեղը երևի առաքի չկբերի։ Այս տարի մի քիչ ավելի ստանդարտի դուրս ռուսերն ասեմ, էլի հայերեն տարօրինակությունը, կանկիները գիտեք։ Իսկ սա դրանից կնվիրեմ, որովհետև շատ ասիրում քշել դրանից։ Երկուսի համար ընտրիկ կամ տենց մի բան։ Սիրելին կնվիրեմ երևի շատ շոկոլադ, քաղցրեղեն։ Ու իր հետ ինչ-որ գադջետ նոր։ Կարող է հեռախոս նոր կամ ինչ-որ այդպիսի մի բան։ Իմ սերն ու բարությունը։ Ամենաճիշտը, որ ես կարող եմ նվիրել իմ սիրելին։ Մենք ախար ամեն ռոմանտիկա ունենք մեր կյանքի մեջ, մենք շատ երջանիկ ենք դրա համար, դա ինձ բան չունեմ հատուկ նվիրելու։ Ну, знаете, вот первое, что приходит на ум, это, может быть, хорошую фотосессию у фотографа профессионального. Вот, может быть, что-то такое. Ես ստեղծագործություններ ունեմ իրեն գրած, ուղղակի չգիտեմ ոնց հիմա մեր մեջ մի քիչ լարված հարաբերությունները, բայց երբ որ ամեն ինչ հարթվի, ես անպայման կնվիրեմ դա իրան ու խոսքով այդ իմ ամբողջ սիրտն է։ Աստղ երկնքում իրա անունով կգրանց կնվիրեմ։ Ճիշտ ասած, միակ սիրելիս այս պահին մամասա, ու իրան ես միշտ ծաղիկ դեմ նվիրեմ։